Նոր տարվան ընդառաջ Արմլուրը այցելել է գումի շուկա, հետևել մարդկանց հոսքին։ Մսավաճառները նշում են, որ տոների կապակցությամբ մարդկանց հոսքը ավելացել է և շուկայի եռուզեռը տևելու է մինչև հունվարի կեսերը։ Շուկային բնորոշ է, հաճախորդն ու վաճառողը այստեղ անմիջական են, ավելի պարզ իրար հետ շփման մեջ։ Ուստի կարողանում են երբեմն գին իջեցնել, երբեմն էլ մի քիչ ավել միս տանել իրանց տուն, որ վաճառքից դուրս տալիս է վաճառողը, փոխարենը ձեռք բերելով մշտական հաճախորդ։ Գներին ծանոթացա, հիմա տեսնեմ, ընտրեմ, տեսնեմ, որը կարող եմ վերցնել։ Ինչքան արժե օրինակ էս։ Ոսկորով է 58։ Ահա, նոր եմ ծանոթանում։ Լրի փափուկ է մեր մորքուրի համար 3,3։ Լավ է։ Իսկ մյուսները ինչ արժեն։ Ոսկորովը 2,8։ Նորմալ է։ Էլի իջնելու տեղ ունեք։ Հա, բա ոչ չի։ Ահա։ Նոր տարի է, դե ժողովուրդը միս ուտեն, թե չէ։ Մսեղենի համար չեմ կարող տենց ասել, որտեղ պետք է բաներ պատրաստենք։ Տոլմա, բլինչիկ, կիշլի քյուֆտա, տեսնենք ինչքան կլինի էլի։ Բուդ եմ գնալու, հա։ Դե գիտեք ինչ կա, ես մսեղենի այդքան կարիք չունեմ, որովհետև ես վերջերս մի կես ոչխար եմ վերցրել, ես ոչխար շատ եմ սիրում, որովհետև մեր մոտ Հայաստանում սրանից մի 50 տարի առաջ խոզ չէին ուտում։ Ոչխարի միսն էր ընդունված։ Հա, իսկ հիմա մնացել է գառը, որ իբր թե ոչխարից հոտ է գալիս։ Խոզը որ ամեն ինչ ուտում է, ես նույնիսկ դեպքեր գիտեմ, որ դիակ է կերել։ Դա ավելի լավ է, քան թե ոչխարը, հա։ Իսկ ոչխարը մի ամրի գառը, որ ասում եմ, մենակ խոտ է ուտում։ Դա է, մի խոսքով ինչ ասամ, ես հիմա խոզ եմ ուզում վերցնեմ, որովհետև դե տրադիցիոն նոր տարվա սեղանին դրվում է այդ ազդրը, լավ պատրաստված։ Ես էլ ամեն տարի համարյա պատրաստում եմ։ Կամ հնդուհավ, կամ դա։ Գոհ եք շուկայի գներից, որակից, մսերի։ Գիտեք ինչ կա, ես հենց նոր եմ եկել։ Դեռևս հələ մի հատ ուսումնասիրում եմ գները ոնց է, հետո նոր կնայեմ, որովհետև ես խանութներում գիտեմ, թե իմ ուզածը ինչ արժի։ Այնտեղ մի քիչ հարմար չի։ Համար եկել եմ շուկա, որպեսզի շուկայից, էլի։ Մենք ընտանիքով քիչ ենք, դրա համար ուզում եմ փոքրը տեսնեմ։ Մի հատ գինը կհարցնեմ, հարմար կլինի կամ եթե կլինի չէ։ Եթե չի լինի, կգնամ ուրիշ տեղ։ Քանի կառավարությունը միսը չի հավաքել, անցած տարի խի հավաքեցին, նոր տարի պիտի անեն, չէ՞։ Հա, դե գողացան տարան, բա ոնց։ Գողացան տարան, շատ լավ արեցին, հա։ Լավ են արել, հա։ Հա, հարմար է ոնց որ, շատ չի թանկացել։ Մի քիչ թանկ է, բայց քիչ է թանկացել։ Անցյալ տարի մի քիչ ավելի էժան էր։ Տարվա վրա է թանկացել, ոչ թե միսն է թանկացել։ Նաև շուկայում հարմարվում են, չէ՞, բայց գների հետ իջեցնում։ Այո, այո։ Իհարկե։ 400 էլ են, 12000 դուր։ Կամ լավ, ես ունեմ, պետք բաներ տան, որ այդպես առևտուր եմ։ Անուշ չլինի։ Ապրեք։ ՀՏՄ կտրոնը կանի տամ քեզի։ Տվեք, որ օրենքով եք աշխատում, տվեք։ Էլի օրենքով աշխատենք, որ մեր թոշակները բարձրացնեն, էլի ժողովուրդ։ Ասում։